Ամբողջ Հայաստանը միայն մի բանի մասին է մտածում, Հայաստանը փրկել կործանումից, ու դրա համար պետք է բոլորս համախմբվենք, կանգնենք Հայաստան դաշինքի կողքը և պայքարենք, որպեսզի այս վարչախմբը, որ այսօր գոյություն ունի, չկարենա նորից վերարտադրվել։ Ռոբերտ Քոչարյանի աշխատած տարիները, որ հիշում ենք, իհարկե փոփոխությունները դրական շատ մեծ են եղել, թեկուզ բյուջեի ավելացում, աշխատավարձերի ավելացում, երկրի անվտանգություն, արտաքին դիվանագիտական հարաբերություններ, որոնք շատ գերազանց ձևով տանում էր դրանք։ Իհարկե անցած ժամանակների փորձ ցույց է տալիս, որ այդ մարդի վիճակը նորից կանգնել պետության ղեկին և պետությունը տանել դեպի առաջ ընթաց։ Ինչ դրական փոփոխություններ կարող է բերել Հայաստան դաշինքը։ Հիմնականում անվտանգության հետ կապված խնդիրն է, որ Տավուշի մարզի խելքը գլխին, այսպես անձերին անհանգստացումը, հացի հարց չի, սոցիալական հարց չի, անվտանգության խնդիրը հիմնականում Հայաստան դաշինքի հետ են կապում, որովհետև մնացած բոլոր հարցերի լուծումը դրանից հետո է, դրանից առաջ է, թե հացի խնդիրն ենք դնում, կործանվում է մեր հայրենիքը, անհրաժեշտ է բանակը ուժեղացնել, պետական կառույցները ուժեղացնել, անգամ եթե անհրաժեշտ որոշակի վիրաբուժական գործողություններ կատարելու, իսկ դա Հայաստան դաշինքը կարող է անել միայն։ Մնացածներին չեմ փնովում, բայց ներուժ չունեն այդքան։ Ռոբերտ Քոչարյանը, ես բազմաթիվ խորհրդակցությունների մասնակցած որպես այն ժամանակ պաշտոնյա, ուղղնուցով պատկերացնում էր ցանկացած ոլորտը և առաջադրված խնդիրները արագ ընկալում էր և իրեն հանձնարարությունների ծերերում էր, որ լուծումները լինելու են իրատեսական, լինելու են ժամանակին և իրեն ծավալներով։ Չեմ ասում, որ Ռոբերտ Քոչարյանը մեզ համար կլինի աստված, ոնց որ Նիկոլին են աստվածացնը, բայց հույս ունենք, մենք նրա աշխատանքը տեսել ենք, ինքը երկիրը ոտյակ կանգնացել, աշխատանք ա եղել, անվտանգությունն ամենակարևորը, մեր սահմանները, մեր երեխեքը մեղք են, այդքան զոհեր տվեցին, մենք հարազատ երեխաներ ենք կործրել, շատ հարազատ, չգիտեմ ես իրա հույսը Հայաստան դաշինքն ա, Ռոբերտ Քոչարյանի հետ ենք մենք, նրան ենք ընտրելու, ես ոչ մեկի չեմ վախենում, Նիկոլը դավաճանա, պտի կորչի, անհետ կորչի, իրա անունը դարեդար, պտի մնա հայոց պատմության մեջ որպես դավաճան, եթե նա ականապատ դաշտերի այդ քարտեզը տվեց թուրքերին, ընչի 15 գերու դիմաց տվեց, բոլոր գերիների դիմաց կտար, էլի տալու բան ունի, մենք նրան չենք ընտրելու, ինքը պտի կորչի, ընդհանրապես նրա անունը պտի ջնջվի,